Արտիստ կոմեդիան, մաս առաջին, ամենասկիզբ։ Step out of the vehicle right now. Step out. Out of the fucking vehicle. Չեմ արա ընկեր։ Չեմ արա եղբայր։ I am artist, comedy. Ah! Down. Do not move. I am artist, comedian. Not comedian. Ստեփանյան։ Հա Ստեփանյան, բայց comedian։ Oh my. Անսխալական մարդիկ չկան։ Ես էլ իմ կյանքում շատ սխալներ եմ արել։ Շատ-շատ սխալներ եմ արել։ Հիմա եկել է փոխվելու ժամանակը։ Ու ինձ այդ հարցում կօգնեն իմ ընկերները, դուք էլ ականատես կլինեք այս ամենին։ Սպասում եմ, գիտես, տվել եմ թղթերը, սպասում եմ, հեսա պասպորտս տպարանում է։ Հենց տպվավ, գալիս եմ քեզ բերեմ մոտս, ազիս։ Նա, հələ մի րոպե։ Տղես, քո վախտը չի սպասի քեզ, հետո հետ կզանգեմ։ Ինչ վատ պապա եմ, չէ՞։ Բայց ես էլ իմ անձնական կյանքը ունեմ։ Ոնց որ ամերիկացին է ասում, каждый должен иметь своё личное пространство։ Նա, ո՞ւր ես ախպերս բա։ Չարժնոց։ Okay։ Դե հեսա գալիս եմ, մի հատ բան ունեմ քեզ ասելու, կարևոր խոսալու բան կա։ Վարում ես քեզ ամեն գիշեր, ինձ ասում ես բարի գիշեր։ Գոքս, ոնց ես կյանքս, պրիվետ ախպերս։ Ինչ կա, մեռնեմ ջանիդ, իմ 100 տարվա ընկեր։ Կյանքս, մի հատ ախպերդ խնդրում է ինձ 10-15 րոպեից հետ կզանգես, մի հատ շատ կարևոր բան ունեմ ասելու ախպերս, սպասում եմ։ Ապես սպանում է այս երգը մարդուկը։ Գիտի չգիտեմ, որ սաղ կյանք ռաբիզ ա լսել, հիմա է փոխում է երաժշտությունը, որ աչքս մտնի։ Ինչ կա նայ, լավ ես։ Լավ, ոչ։ Լավ, ապե նայ։ Մի հատ բան եմ գծե, գժական թույն բան ենք անում իրար հետ, ախպերս։ Դեն այստես ա հասցրել, չգիտեմ էլ ոնց ցրեմ սրան։ Արա առավոտ գիշերը վապե թող ապրենք, ընկեր, առ 24 ժամ զանգում ես, հիմա հելը եկել ես, ինչ ես։ Ախպերս, լսի, գժական բան եմ գծե, ընկեր, պոդկաստ ենք անում, ախպերս, որս արև գժական սպոնսորներով, բանով, հայտնի հյուրերին կանչում ենք մեր ծանոթ, ընկեր, լիքը հայտնի հյուրեր ունենք ծանոթ։ Ովքեր են ապե քո Ապե խոսքի Գոքը, Ֆելը։ Всё? Всё, ապե։ Նստած էինք, հանդիպման էի կարևոր, Դելուն զանգեց։ Մտածում էի վերցնեմ հեռախոսը, թե չվերցնեմ։ Դե շատ կարևոր հանդիպման է, էլի, ինձ չի որ, ասենք, իրանից կարևոր, եթե անկեղծ։ Ախպերս voice էի թողել, չէ, լասը։ Արա էլի սարք է։ Ախպերս, նայ, մի հատ բան ենք անում, գալու եք, չէ՞ դուք կյանք, մի հատ հաղորդում ենք նկարում հեսա Նահոյի հետ, ապե հյուր կգաս, չէ՞ դու մեզ կյանք։ Ազիս գալիս եմ, ահավոր խառն է գնել, ապե։ Պիզդեց, արա, սաղ սուտ ա։ Հա։ Սաղ սարք է։ Schedule-ով գծած չեմ անում։ Չէ լավ, ապե։ Վեգաս, Մեգաս, խառը սենց։ Լավ, հələ տեղեր ունեն գնալու, ապե մի միլիոն հատ մարդ ունեմ տենալու, ազիս դաժե կարող է չգիտեմ։ Սաղ ինչ խաբելով ֆռում արա։ Ոչ եմ ցրեցի։ Էլ տեղ չկա խաբելու, զզվում եմ արդեն, չեմ ուզում вообще խոսամ իրա մասին։ Արա չես ամաչում, արա դու, հորս արև ընկեր, այդ տղուն ինչ ես սապշենի թողե, որ հետ զանգի, որ դու յանի դեմ քեզ, քեզ ճանաչող կա։ Չես ամաչում, ապե։ Պուճուր երեխու շորերը հագել ես, հերիք չէ եկել ես, ուզում ես ինձ համոզես, որ դու ինչ-որ բան ես կարում անես։ Արա դրա շորերը տեսել եք, ընկեր, երեխու շորերը հագած գալիս է միշտ։ Ապե երբ ես դու փոխվելու մարդ դառնաս, եթե մարդ սկսենք ես լսել։ Անենք, կտենաս, որ կփոխվեմ, ապե ամեն ինչ կտենաս, որ սաղ ինգ սաղ ուրիշ ձև կլինի։ Մարտա, նա։ Ապե ասա էլի, ախպերական հիմա ասա, ասա։ Ապե հելա ես հաջողվող շոմը։ Ապե ուր ես գնում։ Ապե ոնց ուր ես։ Ախպերական, ապե ապե սա խոսացել եմ, ապե պավիլյոնը, բանը, ապե թույն, նայ, նայ ինչեր ենք բերում։ Նայ, առաջին ախպեր, ապե առաջ չարժ ուր ես գնում, չարժ չունես ընկեր, մնալու ես ճամփին։ Ուր է 3% է չարժը, ապե, ուր ես գնում։ Հաջող։ Արա լավ նայ։ Ապե տենց ընկեր։ Սուպեր։ Արա չէ։ Հա։ Հովանավոր է պետք գտնել։ Հեսա լավ, հովանավոր եղավ, նա եկը ձև չկա, սրան փողով պետք է բան անես, ուրիշ ոչ մի ձև չկա։ Արտս, լավ ես, ախպերս նայ։ Մի հատ ուրեմն գժական պրոյեկտ եմ սկսում։ Պոդկաստ ենք անում ես ու Նաուն։ Նատուրը вообще դրա վախտը չեմ, որ ժամանակ չունեմ, չէ։ Այն որ ֆինանսականն է, չէ, էլի։ Չէ։ Եղավ ներս նոր չէ։ Գործերիդ հաջողություն։ Ու ես եկա այն մտքին, որ այս սիտուացիայում իմ միակ ճիշտ լուծումը սա է։ I'm popping tags. Got that new Fenty bag. Fashion Week, New York, sitting in the front row. Where you at? LA to London, Louboutin and Birkin. Yeah, I'm always working it. Այս մի բանը սխալ էի հաշվարկել։ LA to London, Louboutin and Birkin. Yeah. Իմ ջոգելով էդի կմեռնի, երեքշաբթի կամ չորեքշաբթի։ Բժիշկ ջան, բարև։ Բարև ձեզ։ Էս ինչ ա եղել։ Երեկը քլուբում բարդացել է, բայց կարաք հանգիստ լինեք, հիմա շտապ օգնություն եմ զանգել, իրանք կգան։ Դոկտոր ջան։ Հել ապե մարդ չկա այստեղ։ Հել մուտիկներդ չի անցնում, հել էլ է։ Լավ չես արա, էս ինչ ես շինե արա։ Շինել է սարքելու մասին է, չէ՞, խոսքը ոչ թե Ստալինի այդ շորի։ Հա։ Հել ասում եմ արա։ Ինչ ա եղել, ապե, ինչ ես կուլ տվել էլի։ Բա ասում էիր ես վիզ եմ դնում, ես եմ անում, էսա վիզ դնել է ապե։ Արա կյանքներս կերար ապե հել։ Հաջողու։ Ապե հորս արև մի հատ մնա։ Ինչ ա Ապե հորս արև մեռա։ Հա։ Ու մի հատ բան տեսա։ Տեսիլք եկավ։ Մի հրաշք գեղեցկուհի։ Սիրահարվեցի։ Ինձ ասաց, որ դու պիտի ապրես, բայց կյանքդ փոխես։ Ու հենց փոխես, ես իրական կգամ քո կյանքը։ Ու ես պիտի կյանքս փոխեմ, ուրիշ ձև չկա։ Ոչ ես պիտի փոխվեմ, ապե ձև չկա։ Ալյո։ Արև։ Ինչ ես։ Բան չէ, տունը կոֆե եմ մատ սարքում խմում։ Ինչ արեցին նա, ոնց որոշեցին։ Ինչի համար արև։ Լելոյի։ Լելոն ով է։ Է, նա, նա։ Ոչ մի բան, ինչ կար ասելու, ասե հել եկել եմ։ Ինչ պիտի անեմ, բայց էլ։ Լավ, նա 5 տարի հիշի, որ եկել էինք, ում ավտոն էինք քշում։ Բա բայց փողով էինք քշում։ Հա լավ, դե կարող է հիմա ինչ-որ բան փոխվի։ Okay, արևս, լավ, կխոսանք։ Ես հա մի բան կանեմ, լավ, հա։ Արջանք էլ ախպերս։ Դելո։ Տունը չի էդի արա։ Դել։ Նազ։ Դելո։ Բարև, ջան։ Հենց կարևոր չի, ոչ մի բան չկա, նորմալ է սա։ Նա Դելոն ա պետք պրոստը։ Ինչ ա եղել։ Բան ենք, մի հատ բան եմ որոշել անեմ, Հա։ պետք է այդտեղ խոսանք շուտ։ Դել։ Լավ։ Է։ Ոչ, արեք ախպերս, արի արի։ Ստեղի խելք, ան, բան սա։ Արի, բարև։ Հել արի ապե, որ այսօրվանից սկսվում է թազա կյանքը քո ընկեր, ոնց որ երեկ լոճո-լոճո խոսում էիր մեծ-մեծ, ես ուրիշ եմ, փոխվել եմ, էսի ապացույցն է, որ չկանաս էլ խաբես։ Okay։ Արի ասեմ։ Բալս ախպերն։ Ապե մամային հո բան չես ասել։ Որս արև, մորս ինֆարկտ։ Ապե ես էլ ես տենց բան չես այդ աստիճանի չեմ ասել, բայց որ հասցնես, էդ կասեմ։ Էդի գիտես, վերջի կետն է արդեն։ Չէ, ախպերս, ոչ մի բան չեմ ասել, բայց դու ես ասել երեկ։ Այդ քո դեպքերից հետո ասի դու ուրիշ մարդ ես դառել, փոխվել ես։ Սրանից հետո ապե, տղեքս դե հետս են ելնելու, նկարելու են քո ամեն քայլը, որ էլ չկարանաս խաբես դել։ Որտեւ արդեն ապե ես ուժ չունեմ քեզ լսելու ընկեր, այստես ես հասցրել։ Դե Նիրոյի մենախոսություններն եք նկարել։ Պետք է լրիվ փոխես, կյանքդ փոխես ու սկսես առաջինը առողջությունից քո։ Հա։ Լսում ես ապե։ Հա, ճիշտ ես ասում։ Ինչ ես անում, արա։ Լավ չես ապե։ Վարդե որը չի անցել։ Հա, տենց, հա։ Հա, տենց։ Գցի այդ ռադարը, հեսա այդ մենք Սիգարետ, ապա, հա, առաջի պարապմունքը հեսա սկսում է ու ավտոն ես բրթելու։ Այս ծրագիրը նայ, ես յոյա քաշում ես ու ամեն օր ապե իրիկունը 10000 քայլ ցույց է տալի քո ֆիզիկական ակտիվությունը, 10000 քայլ ընկեր։ Yo health, հա։ Screenshot ես անում, ուղարկում ես։ Ես ասեցի, չէ, ամեն ինչի պատրաստ եմ, մենակ իմ հրաշքը իրական դառնա։ Նայիկ, հորս արև, թե դու միակ մարդը չես, ում ավտոն չարջը նստել է, որ բրթել, որ մարդիկ վրեքներս խնդում են։ Հա, բաբա։ Ապե, քո չարջերը հետևը չի ընկեր միացնում։ Ոնց կապ չունի։ Ոնց ենք ընդից բերելուց թե դնենք, ապե։ Ոնց հետ կբրթես։ Արա, էսի չի քո չարջերը։ Հես անգե։ Արա մի խփի ավտոյին, է։ Հələ սրան տեսեք, որ էսի իմ ասածներին լուրջ չի վերաբերվում։ Давай, крути, դե։ Պարզվում է պալեզնի ես, հա, ապե։ Լավ է բրթում էիր։ Կայֆ է, տեսել եմ, հա։ Հա։ Հեսա տալու եմ քիթը ջարդ։ Ապե ոնց կարամ Ես անգամ ավտոյի էլ չարջը նստեցնի, նայ։ Ջոգեմ, էլ չեմ եք լցնի ապե չարջի։ Կգաս կբրթես ընկեր։ Լավ ես ասում, ընկեր։ Ոչ ես օգնե։ Չէ, Բա այսօրվան, բա երեկ էլ չկա երեկ, ապե, այսօրվան սկսվում է թազա կյանքը ու սենց։ Ալյո։ Հələ ձեռով արա, էլի։ Սենց ուղիղ արի Արա, պրոստը, այս արի բան սենց։ արա։ Հա, այնա Արի, տեսա արա։ բանը տապե, Արի։ բունը տեսա, արի։ Բունը տեսա, արի։ Հա։ Արա, չի, արա, այս ապե հավայ գրուզի տեմ էլ ընկեր, արա, չգիտեմ։ Instagram-ով երկու անգամ գրեց ընկեր, պիտի ընկերս է, օրս արա։ Չէ, չէ, հաստատ Լյովիկը չի են հրաշքը, որ պիտի գար իմ կյանք։ Ապետի ես չէի։ Բարև, ցավը տան։ Բարով ես եկե, ապե։ Լավ ես, Լյովիկ։ Չկա, այ, ապե, ցավը տան։ Ինչ-որ պրոյեկտով բանով կյանք։ Չէ, ապե։ Բա, Բա, ինչ կա որ։ Նայիկի մոտ եմ եկե, ապե։ Նայիկի մոտ ես եկել, հա։ Հա, Ֆելոն ա ասա, ապե։ Ասես գնա հարց Հա։ պրոբլեմ չկա։ Մենակ քեզ ա, ասե ոնց է։ Արա Ֆելո, արա, մարդ չկար էլ նորմալ մեկին ուղարկի, իրես կիսատին ես ուղարկե։ Ես չեմ ասել տես բան։ Պրոբլեմ չկա, ախպերս, բա ուր ես մնալու։ Տուն կա, տեղ կա։ Ձերյան, ախպեր։ Մեր? Ֆելոն Ապե։ ասեց, ախպեր։ Ախպերս, Լյովս, լուրջ ես ասում։ Ապե ասես գնա սա Նայիկը կանի, ախպեր։ Ապե էլի կանեմ, Ապե պրոստը պրինցիպի դու կուճուր ես, ապե, կարաս, որտե, բայց լիֆտը չկա, ապե, շենքում լիֆտի մեջ։ Կարող է դե, արա ձեր տունը մեծ է, արա։ Արես Ամերիկան, բայց ոնց է փոխում մարդկանց։ Քո տուն ենք էդը։ Հա։ Մեծ է։ Փոքր չի։ Հա։ Տենց ես առանձին սենյակում, բան։ Հա, բա ինչ, հա, իմ հետ չես գնալ։ Հա, չէ, բան չասի։ Պրոստը Նայիկը ապե տենց ես չգիտեի որ տենց։ Ապա Նայիկը երկու երեխան տունը դու ոնց էր պատկերացնում, պիտի գայր նա հենց տունը մնայր։ Որ Ֆելոն ասել էր գնա դու պրոբլեմ չունես։ Հələ Նարեկն է զանգում։ Տղուս մի ամիս է չեմ տեսել։ Ուր ես։ Ինչ ա եղել։ Ես Little Einstein-ում եմ։ Ա, ինչ։ Պետք է քեզ վեկալեմ։ Հա, բա։ Okay, լավ, հեսա գամ։ Ոնց։ Դելոն երեխա ունի։ Ապե ահա որ վիրավորված եմ ընկեր, ահա որ։ Արա Գոքի երեխեքին գիտեմ, Ֆելո երեխուն գիտեմ, Նայիկ երեխեքին գիտեմ։ Արա ընկեր, արա քո երեխուն չգիտեմ ընկեր։ Ապե դու իմ Instagram-ը follow չես անում։ Ապե դե կարող չորնի եմ գցել վախտին։ Ու ինչ ոգիլով ճիշտ։ Կարող չորնի ես գցել վախտին։ Հա։ Գելավ ճիշտ, դրա համար էլ չգիտես որ 8 տարեկան տղա եմ։ Բարև ձեզ, լավ եք։ Լավ, դուք ոնց եք։ Լավ, մերսի։ Տեղում ա։ Այո։ Ես նորմալ պահ։ Արա ինձ նորմալ չեմ պահում։ Ապե ինձ նորմալ չեմ պահում։ Լավ, մերսի։ Բարև ձեզ։ Իսկ ինչ ենք նկարում։ Էսի կասեմ հետո։ Հա։ Նորմալ է պահել, Հա, հա, չէ, շատ լավ է։ Մեր տղաների հետ օքեյ, Լիլ ջան, սպասի, կտեսնվենք։ Ոնց եք դուք։ Լավ։ Всё, всё։ Ինչ։ Oh, market specialist։ Ուզում եմ մեր center մի քիչ marketing անենք, էլի։ Oh, social media։ Հա, social media։ Դու ուզում ես այսինքն ռեկլամ ես անում այստեղ, հա։ Փորձում ենք, հա։ Բայց ես էլ պոդքաստ եմ մի հատ թազա սկսում, չես կարող հա սպոնսոր ուզենաս կանգնես ինձ։ Պոդքասթերն այդքան չեմ դավիրած անում հələ որ։ Հասկացա։ Էй, բարև ձեզ, ոնց եք տղեկ։ Լավ եք։ Գնացի։ Գնացինք, վերցրու։ Արի։ Նեղացած ես, հա, ոնց որ ինձ արի։ Ինչ կա, ընկեր։ Ապե Լյովի հետ ծանոթացի։ Անուն ազգանունդ էլ ասա, որ իմանա։ Նարեկ Ստեփանյան։ Նարեկ ինչ Ստեփանյան։ Քրիստո։ Ահա։ Սա ընկեր։ Այսի եղավ ընկեր։ Իմ տղան է։ Որը սա։ Ծանոթացի։ Արի դուռը փագի։ Ապե Հա? Ջան, մի Ապե դե ճամփա է, երեխուն կարող պետք է ընկեր։ Յոգուրտ չի էս։ Յոգուրտ արա, յոգուրտը գլուխը տա, ապե էսի դե։ Արի գիտեմ երեխեքի համար յոգուրտ է ընկեր։ Բայց դու էքսպերտը սովորություն ունես ինչ-որ մի տեղից ինչ-որ բաներ վեկալելու։ Ախպեր հյուրասիրո։ Քեն ապե, քեն հա։ Այս նկարը դու ես ախպեր։ Ստե եմ քնում ախպեր։ Ստե կքնես։ Բայց ախպեր, նայեք ուրիշ բաներ ասում ախպեր։ Դե հիմա ինչ ունենք այդ ախպերս։ Կարող է գիտի 5 աստղանի հոթել ա եկե։ Ապա իսկ այդ քարտեր մարտեր գմփսնել էդի երբ կազմակերպենք։ Այս երկու օրը արագի մեջ կանենք էդի։ Հա։ Սա անգեր։ Ինչ ա դրա համար պետք ախպեր։ Երևանից քարտ եմ բերել լիքը։ Առաջինը։ Որ ունենաս, հետո մնացածը կասեմ։ Հա քարտերը կա, խելքն ինչ եմ անում։ Յո, բտե ոչի բան չուտես, ապե, սա հաշված անգեր։ Հա, չէ, ախպեր, պրոստը զուտ հետաքրքիր։ Բերը մանկական արա օրորոցի մեջ է քնցել արես, ով էր արա։ Մենակ մեծ-մեծ խոսան արա այս Ամերիկայում։ Արա այս խեղճ տղեն արա միշտ էս մութ ու անկյուններում քնեց էս կինոներում։ Հուսով եմ բժիշկիս կարիքը չի լինի։ Անսխալական մարդիկ չկան։ Ես էլ իմ կյանքում շատ սխալներ եմ արել։ Excuse me? Ոնց որ ամերիկացին է ասում, каждый должен иметь своё личное пространство։ Նա ուր ես ախպերս բա։ Հանգիստ։ Սլնչի լինելու, չէ՞, լավ։ Այ։ ԱԲԳԴ ԵԶՀՏԺ ԻԼԽՑԿ ՀՁԽ ՃՄՆ ՇԲ ČԲ ՋՌ ՍԲ ՏՐ ՑՈՒ ՊԿ և Ոⴼ։ Լիքը հայտնի հյուրեր ունենք, ծանոթ են, հա։ Ովքեր են։ Գոքը, Ֆելը։ Всё, всё, ապե։ Նստած էինք, հանդիպման էի կարևոր, Դելուն զանգեց։ Գոքորը ոնց որ ծերացած Մարիան ունի։ Պիզդեց բառը լսեցի։ Հա։ Թողելու եք եթե։ Լուրջ ես ասում։ Երևի որ շատ պրոֆեսիոնալ դերասաններ են։ Ավարտած դերասաններ են։ Ուղղակի Արա չէ։ Ուրիշ տեղ ավարտած։ Իսկ կարող է առաջարկեմ դուբլյաժ անեք այս վիդեոն։ Հայերեն դուբլյաժ անեք, որ հասկանան մարդիկ ինչ են խոսում այս մարդիկ։ Հա, հասկացա։ Ու ես եկա այն մտքին, որ Ապա։ այս սիտուացիայում իմ միակ ճիշտ լուծումը Ահա։ սա է։ Նա այս լավն է, այս ինչ է, որ նկարողներին ցույց եք տալիս։ Օ, հա, հասկացա, հա, չէ, լավ, ես ուրիշ, հա։ Այսօրվանից սկսվում է թազա կյանքը քո։ Հասկացա։ Լոճո-լոճո խոսում էիր մեծ-մեծ։ Ես ուրիշ եմ փոխվել։ Լոճո լոճոն էլ, այդ ֆուտբոլային թիմ չի, չէ, լոճո լոճո։ Հələ ձեռով արա, էլի։ Սենց ուղիղ արի պրոստը, արի սենց։ Հա, այնա տեսա բանը տապը, բունդ տեսա, արի։ Բունդ տեսա, արի։ Շատ կրեատիվ եք։